ասացված կա Օսկար Ուայլդի, ասում հասարակությունը հաճախ է ներում հանցագործի, բայց ոչ երազողի։ Սա մի քիչ ինձ մտորեցրեց և սա բերեց այն խնդրի, որ ես եկնամ և խորհրդացեմ այն մարդկանց հետ, ովքեր որ քաղաքական փորձում են, բայց վերադրությունից ես դա չեմ ուզում հարցնեմ, որովհետև այսպես թե այնպես չճշտված տվյալներով, ճշտված տվյալներով, մեր հավաստի աղբյուրներից դուրս է գալիս և այլն։ Երկու-երեք բառով հիմա խճանակար ես ձեզ կներկայացնեմ հանդիպումների և մարդկանց նույնիսկ բարեմաղթանքները, մարդկանց պատրաստականությունը, աջակցությունը հարցին։ Ահ, ինձ համար դամեր շատ զանալի հացա, որ թա կուսացյուր այլ մարդիկը, ամը գալուս մա դմանդ է, այլ ինչ թա էլ մանաս, ես ծախով ետվում, թե ինչ նա պատրաս ու դման ես ընդել, այլ ճահելի ինչ տեղը մանդրեն ժողում, նախ կետի դու գնում էր գայր միատ մեր ճահելների էր խորդացի, բանաների ժամանակ ընթաց, որ դու ինձ միշտ լավ ես ներկայացրել, ժամանակ ես կտ խոր չեն կա մեր ժայրներ երդ կնարկից, հայց է դու միշտ կնարկում դողով չանով ավերսում։ Երորդ կնարկում էր, շատ մեզ շոյլաց եմ, որ... Կարտելի, կիտեմ, կոչայլի։ Մանատի չատնուր հացի շուտ, որձեցի կմարդում անկացել ենցի։ Մարդ երկու բանք ես կասեմ, ես մոտավորապես հասկանում եմ, ինչ մարդ ես կտեղ տանում։ Կես դուր է եկել կոչակ։ Հրստատիստյան երկուս են կարոց, ես ռեմոնտից հետո, համայց սիվում են կոճակները բարձավորություն, որ ակամայից, առավել էր ես նորացի չորստարի չիս աշխատում, ակամայից սապություն առաջակ, չէ կմանում եած սխատում, բայց մերջախ մի դասեմ են նրանց մեջ է խատերա գնում, թե ով ում պոճակ է գնաց, խմի, դու ինչ ես անում եմ դեղ։ Եկրով, արվեստի գործից է, դա անգամ պետում արդեմ, որ դու կոխարնված կող հախում է։ Հակսել։ Մարդակի կարովանա սպասի, եթե մտում ես էր դա հել ես խոսկը շաս ես բույեր կուպան ավելացնում իր։ Եվ եկրորդը, եթե հանկարց հաջով ես գնացիր, պետականորդը աս հասարությության այդ աշխատում, բայց կարելունա 50-50, եթե հանկարց եղ ապութանասում 20, կտրակի է ինձ համար, ինձ համար, դա շատ, ես ողբում եմ, երբ արվեստի մարդը իր բան ու գործը թողած, ուզում է գնա մի տեղ, որտեղ ինքն էլ չի հասկանում ինչ հատակալում։ Նախ ընտրություններից ասեմ, շատ բարդ է լինելու փանցելու փորձը։ Եթե դու չմտար, ընտրակաշարքը կմնա 5000, եթե դու մտար, վերջին տվյալների համաձայն կարող հասնի միջև 25-30 000, դա էլ մի կողը։ Ես այս ընտրությունների ուզում եմ աչպարարներ հրավիրեմ միջազգային մաստերկլասի սկսված կացնեմ, որտե վերջին ընտրությունները աչպարարության բոլորդից էին, դարնար, իր ումորիս դա կաղաքական կացիկույն է չի, բացատնում, բայց եթե մի երկրում աներ ձակը կաղաքական կացիկույն է, աները կաղաքական կացիկույն է, պեսան կաղաքական կացիկույն է, ես չի գիտեմ կա որը կա որ կինը, ապա ումորիս
Իսկ ամենակարևորը որ ինչ քեզ ասեմ, քեզ այդ դժվարը լինելու սարից. Այնտեղ կան մարդիկ, որոնք սեպտեմբերին ասում են սեկտեմբեր. Եվ դա ասում է այն համոզմունքով, որ դու Ռեխ միք է տարձրով ես չեմ, պատասխանի մեր դրվա։ Ինքիս լաչի ներկայացե եպ է ուծե, մենք ուսակ չրոմ կնարկեցի կասկացակ ոյդ մեզ, չի հուզում է տարձ մեկ է բուլ ալ։ Սամել ջան, մտում ես կաղաքական դար, իմացի ինչ ասես ասելու է, իմացի ինչ ասես գրելու է, բայց դու պետի հանգիս դրունես, կարող է խոսաս ես աղջիկը խոսակ, բայց դու պետի ներվերը պահես, և երկրորդը, հնենց աշխատի, որ բոլոր ծուցակներում քո համար գյուլակս է, դժվար չի, ես կետ միատ կահնիտ կասեմ, նա հեծ մտնես առաջորը միատ զնաչոտ կպցրու, վրեն գրած ստող լինի, այստեղ կարող է լիներ ձեր զնաչոտը։ Մի շապատվա ընթացքում մի զանգ էր ես տարով։ Իրեք խայտատող է տա պալի տրան, որինակ նաև մի լավ պերսոնաժ։ Հայաստանի ապսուս ագնոց չկա, ագնոց կա տրեք դնեմ, որ ամին չկա միրատեր էրի։ Չկա, կա, կա, տրեք տանցրակ։ Ապես, ապես, որ նարացքից է։ Երկար ժամանակ մեր հացեր։ Մատ կա, ես ընթացքում, որ աշխատում եք ես ընթացքի վրա, ընթացնում ասվա իմ պատիկս նայմա հեռուստատեսություն, նայմա ասեն ժող ուչի կարվարդանը ժողովա ում բարեկան։ Սա շատ կարևոր խնդիր է, երև այդ խնդիրը պարզաբանելու համար, նարավոր է նաև ներսից նայր ամեն ինչ։ Հատկապես 15 տարի թե ինչքան, ասենք դրսից կարված ենք քաղաքական հասարակի միջոցով, ներկայացնել որոշ դժվարներ, խնդիրներ, փորձել ներթափանցել, ինչի՞ չէ, նաև գեղարվես կա եղել այդ ամեն ինչի մեջ։ Բայց ներսից ճանաչելը կարծում եմ, հետո 131 թիվ է այդ արգիր, մեկը վերջի մեկը ինձ հետաքրքրությունը միշտ տերում է իր դրա համար և ուսեց հանդրություն այսպես ներքին առաջացել։ Սացիրան, ընդհարպես 93-ից երբ բեմական գործունեությունը սկսվեց, որ ուրախների նարամիտների ապում, հետո այսպես աշեց տարավ արդեն մի դերասանի թափոն։ Ժառանգին կերպարները ավելի շատ էին, հետո մի գուս է հարաբյության հետ, իշկան ինքը քաղաքականացվեց ենք այն, ես ավելի հետարքիր որոտ վերսեցի, կավան ու ինչ պյակ կայլեր ավելի հետարքիր էր ճանաչվել քաղաքական կերպարները դարսեցի հեգեմոնը ընթանում Բայց հետաքի կերպարները ավաս կարությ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  Ես քաղաքացում ենչ ընտատեցում, չնայց արտակաղ բարը հեկեք մի նոր բար ուշարգենք, բացակարվ քաղաքացիները, մտահոգի չարձա։ Ես կարող է ասել, որնեք չի գիտեմ, մդինությունը մեկնաբանումա, որ քիչ են գալի ստույցերի, որտև այդ 130 000 որ բացակայից Հայաստանից, մեր էլեկտորատներ, մեկ ու ես է կարող եմ ասել իմ հանդիսատես, նա հավ աշխատելի ինչ էր ասում, որ բողոքական մասանա, ակցիվ մասանա գնում, դա լավ եվ այլը, ավենք իր տեսակետ է ավում ժամանակի մեջ և պետքա կարողանանք պարզապես ոսկենիչին է գտել և շարժվել առաջ։